վիգանի հսկայական անկում կա, բայց ուզում եմ հստակ ասել, որ այս պահին որևէ պաշտոնական տվյալ չի ասում, որ Հայաստանի հանրություն ձուեր ներմուծվել, չկա տենց բան, այսինքն գերարտադրության խնդիրն է կամ մեծ տնտեսվարողների կողմից վարած քաղաքականությունն է, որը այս պահին ուսումնասիրություն են կանում, բայց միայն ձվի չէ, մենք նոր տարվա շեմին չունեցանք պարենային առաջին անհրաժեշտության ապրանքների գնաճ, որը կարծում եմ երևի բացառիկ երևույթ էր, ընդհակառակ ունեցանք գնի անկում սպառման ծավալների մեծացման հետ, բայց էլի եմ ասում, ձվի խնդիրը հիմա ուսումնասիրում ենք, կնայենք, հասկանք, եթե այնտեղ եղավ մեծ տնտեսվարողների կողմից վարած հակամրցակցային քաղաքականություն, պատասխանության կենթարկենք ու շատ արագ, որ խնդիրը վերանա, բայց էլի ուզում ասում, ներմուծման հետ այդ ինֆորմացիոն դաշտի լցված տեղեկատվություն չի համապատասխանում իրականությանը։